Շատ լավ, հիմա ինչ է սերունդներ, ուրեմն տեսեք, եթե մեր օբյեկտներին պետք է ամբողջությամբ նայենք, անտերներին ջնջենք, տերովներին տարելա բանը, գեղեցիկ շունիկը, ուրեմն տենց ասացված կա, ոչ մի սերունդ պետք չէ, հասկանալի է սա։ Բաս պատկերացնում եք, ռամում նստած են, հերթով նայում ենք բոլորին, տեսեք բոլորին, եւ ջնջում չջնջում, ջնջում չջնջում, սերունդում էլ պետք է տեղ, պետք է բոլորին ենք չեն նայում, ամբողջ իմաստը, որ մենք տեխնոլոգիա հիմա կհնարենք, որտեղ սերունդ իմաստ կունենա, եկեք մի հատ խնդիր տամ, կարճ կասեմ, լսանում երկու օրեր ասեմ, եւ ուրեմն ունենք 30 հոկանոց խումբ, պոլիտեխնիկ վերցնենք, 3 րոպեում 5 դասախոս վեդմստյուն պետքա քննություն լրացնեն C#-ից, փորձունյա դասախոս, փորձունյա ուսանողներ, տեսեք 30 հոկի 3 րոպեում ունենք 5 հատ դասախոս, 3 հատ դասախոս պրիսկա, ոնց կքննեք դուք, ի՞նչ լոգիկա աշխատում, դուք պետք արագ քննեք, վեդմստը ես ասեմ լրացնելը միայն տևում է 1.5 րոպե, մոտարապես իմ փորձից ասեմ, լրացնել ստորագրելը, եթե ոչ հենց ինքը, լավ, տեսեք, սա մեր անմիջական դասի հետ կապված է, ես պրիզասեր, պարգևավճարասեր, պարգևավճար համարենք դա, սեր մարդ ենթադրենք դուրս եկա, եւ դասախոս դու լինում, ասում ա, մի հարց կտանք, երկու հարց կտանք, մեկը ձեր կբարձրացնի, 30 հոգուն հարցեր կտանք, վերջը տեսեք, եթե ես ասեմ հավաքին բոլոր զաչոտնիկները, ստուգարքի գրքերը հավաքել, տալ ինձ, բացել վերջի սեմեստրի բաժինը, ի՞նչ է նշանակում, նշանակում ա, որ ես նայում եմ ինքը մինչև ինձ ինչ ա ստացել, այդ արագությունը, այստեղ հարցեն չէ, որ ես արդար կլնեմ, կամ այդ օրը պարապածը չի գա, չպարապած, չէ, չեմ ասում, տենց չի լինի, այս ձևով ես հազիվ կհասցնեմ, նայեմ ստորագրեմ, նայեմ ստորը, միջինացված, ես կունենամ թվեր, ով որ հարց ու պատասխան տվեց, նրա վեդմսի մոտավորապես 80%-ը լրացրած չի լինի, չի հասցնի, ֆիզիկապես չի հասցնի, մի հատ ինտեջերի իմանալով դեռ չի նշանակում հարցը տվելա, սա ի՞նչ նշանակեց, ստատիստիկա, անցյալ, անցյալի ուժեղություն, անցյալի սովորածը միշտ այդ օրը սովորած է գալիս, չսովորածը նմանատիպ չսովորած է գալիս, ստոպ, ահա օբյեկտների այս տեխնոլոգիայի նման, օրինակը նման է, բայց օրինակը չի արտապատկերում, ուղղակի մենք սենց ենք վերցնում, եթե այս օբյեկտները բաժանեմ սերունդների, ասենք 3 սերունդ ունենք, 0, 1, 2, պայմանական, դե գիտեք, ստեղ չենք խառնվում, ես նույնիսկ 15 թվին հիշում եմ, 15 թիվ, էդի են հին 15 տիվը, չի, բանը, կոնֆերանսում ասեցին, որ վիժաստու 15-ում հնարավորություն է սերունդերը փոխել, դենց էլ ես չհասկացա, փոխել կարելի է, թե չէ, քանակը, օքեյ, տեսեք, 3 սերունդի ենք վերացում, եւ ասում ենք, հապաղում ենք, մասնատում ենք, տիրում ենք, տեսեք, մեր բանի, ուրեմն դեկամպոզիցիայի օրենքը ստեղել եմ ատել, անալիզ սինթեզ մաթեմատիկայից օգտվել եմ, բերում եմ դեկամպոզիցիան բուչն ասել, գրադի բուչի մոտ կա ալգորիթմական դեկամպոզիցիա եւ օբյեկտ օրենթից, սա մաթեմատիկական տերմին է, բայց սա մեր ֆիլոսոֆիան է, երեք առանց ֆիլոսոֆիա իսկուստին ինտելեկտը ձեզ անգործա թողելու, ես 101% համոզված եմ արդեն, ինչը գուշակում ենք, որ գալու է 30 թվին, ինչը եկել արդեն, չոքել ա մեր դեմ, շատ ավելի լավ, դու վատ, որտեղ մենք դրան պատրաստ չենք, չհասցրեցինք, տեսեք, նո սենց թեզել կա, մի օր առաջ եմ լսել, թե 2 օր առաջ, Եվրոպայի սպասում է 200 միլիոն աշխատատեղի կորուստ, իսկուստին ինտելեկտի պատճառով, ինչևից է, սա ես չգիտեմ, ուղղակի լսել եմ, կարող այս անգամ ես էլ եմ սխալ լսել, տեսեք, դուր գնաց իմ ընկերս, եթե ես մասնատում եմ, որ տիրեմ, ես իրանց որակավորում եմ տալիս, որ տիրեմ, ես ուզում եմ մաթեմատիկան պահեմ, էլի, եւ ի՞նչ է ստացվում, բոլոր օբյեկտները կոեֆիցիենտ եմ տալիս, եւ բոլորին չեմ դիտարկում, վերջ, այս այեր էությունը, որ տղաներից մեկ աջ կողմից պատասխանեց, աջ կողմ ասինք է, որ չի երևում, մոտ ենց ցուցակում սենց է, այո, բաժանեց մասերի եւ ասում է,
Սրանք անուններ ունեն 012 եւ հնարավոր է, եթե ես ինչ որ մի խմբի նայել եմ եւ տեղ ազատվել եմ, մնացածից չեմ նայում։ Դա նույնն է հավաքարարը, երբ որ գալիս է, ինչ որ սեղաններ է կամ պահեստա, պահեստում դուք ինչ որ տեղ եք առանձնացնում, մաքրում եք, ասում եք, դե ֆուրը բերեք, շաքարավազը թափեք։ Ամբողջը չեք մաքրում, որովհետեւ մեզ պետք է արակ շաքարավազը այդտեղ բան անել, թողարկել կամ բաց թողել։ Ահա ստացվեց հետեւյալը։ Էլ եմ ասում, եթե բոլոր օբյեկտները, սա շատ կարևոր է, միասնական ջնջել լիներ, սերունդի քաղաքականությունը իմաստ չուներ։ Սերունդի քաղաքականությունը իմաստ չուներ։ Եթե ես քննություն ընդունեի սովորական մի ժամանոց, ապա զաչոտնիկին նայելը հանցագործություն կլիներ։ Չէ, իմաստ չեր ունենա, ամեն դասախոսը շատ կքններ, բռիզը կտաներ։ Ահա ես ժամանակի սուղության պատճառով stop time, եթե մենք ենք ժամանակի սուղություն, ջիսին լսել ենք, որ ահավիր, ահավոր, այնց բեգեբոնտիկի պես ուտում է։ Ահա ժամանակա 8 բանա, կարգը անձնավորությունը, ստացվեց, որ ես էլ պրոբլեմ ունեմ եւ համա մաթեմատիկան օպտիմիզացիան աստեղ, օպտիմալացումը ընդհանրապես լուրջ գործոն է, ռիլեյս օպտիմիզացիա, չէ՞, դեբագ ռիլեյս։ Ահա ստացվեց, որ եթե պայմանը տեղի ունենա, իմ օբյեկտները, ուրեմն ամբողջությամբ չեմ նայում, այլ մասնակի եւ միակ ծևն է պահեստը ճիշտ մարկավորելու, ապա այդ արժեքները դրեցի, ասենք 012, երբ պայմանավորվենք, դեսա բոլորը գիտեն, բոլորը սկզբից 0-երբ, garbage juice-ին գալիս է, առաջինը բոլորի գլխին է անգնում, սա արդեն վարիալ, կարող անտեղ լինի տեխնոլոգիա, կեսից հետո հենց ազատվեց թող, չեմ կարող ասեմ, դա արդեն ծրագրավորման փոքր նյուանս կլինի, լրացում կլինի, ենթադրաբար մենք մոդել ենք հնարում, այդ մոդելին գերի գնում ենք, հետո մոդելում սխալ կա, ոչինչ, դա մեր դասերն ալավ գնացել, պայմանավորվենք 0 սերունդների բոլորին նայում է, ջնջել չջնջել տեխնոլոգիան դնում է, այս չի է գցում, 0-4 մի տեղ է գտնում, հա մաուսը միացրած, մի րոպե երեխի ջան, ահա ես բանի մաուսը հանեցի, ինչ թատումներ էլ կլինի, ես եմ հանգստանում այդտեղ։ Օկեյ, այո, առաջինից հետո մենք պայմանավորվում ենք, որ ինքը սերունդի համարը կփոխի, ինչու, պատասխանեմ, որովհետև մեզ պետք է գալու դեկոմպոզիցիա անել, այսինքն հապաղել կամ ընդհանան անել, բաժանել մաքրելու տեխնոլոգիա։ Ինչ ստացվեց, որ հաջորդ անգամ, որ գալիս եմ, ես նայում եմ զրոները, եւ եթե տեղս ազատվել, այլ մեկերին չեմ անցնում, այսինքն մենք ոնց որ տեխնոլոգիա ենք հնարում, մենք համարում ենք մարդկային էվրիստիկ ստատիստիկայից ելնելով, սա ասեմ, որ իսկուստինից էլեկտի առաջ էտապն է եղել, արհեստական բանականությունը մինչև մեր GPT-ն բանը, երեխեք, դա դեռ բանականություն չունի, էլի, իմ մաթեմատիկան անալիզները ցույց է տալի, բայց մեծ բան է տա, օգուտ ունի։ Դրա մասին հետո կլինի, ասենք, սեմինար կասեմ։ Ուրեմն մարդկային էվրիստիկայի շնորհիվ շախմատում գրոսմաստերին հաղթել ենք առանց իսկուստվին ինտելեկտի։ Հիմա ինչ ստացվեց, այս էվրիստիկ մտածելակերպը, մեր ինտուիտիվ մտածելակերպը ասում է, եթե ինչ-որ մեկը մաքրվել է, շատ լավ է, ինքը ջնջվեց, եթե ինչ-որ մեկը դիմացել է, ուրեմն հաջորդ անգամ գալուց հավանականություն, էլ եմ ասում, աշխարհը հավանականության վրա է, քվանտովի համակարգիչը բացարձակ հավանականության վրա է, քվանտովի պրոգրամինգը դուք մի օր կխորանաք, կտեսնեք, որ մեզ պահանջարկ երևի կլինի, չգիտենք, տեսնենք, բարիերը կանցնեն թե չէ, այսինքն հավանականությունը, որ նա ինքը չգիտի, ճակատին գրած չի, ասենք մինչև ես զաչոտնիկը չբացեմ, մինչև ես ինձ չտեսնեմ, օրինակ տենց է, քվանտներում էլեկտրոնը մինչև չես տեսնում, չի ասում ես 0 եմ թե 1, մինչև նիզմիրյա է, մենսյուրա կոչվում, դուք չեք կարա տեսնեք, այստեղ է, մինչև ես իրան մենսյուր չեմ ասենք, չեմ նայում, ես իրան չեմ հասկանում, դրա համար բոլորին նայելուց նայում եմ մեկը, իրան հետ ես գործ չունեմ, ես չեմ նայում ինքը կարելի է անտերտերը ենթադրենք, ասենք 10 անգամ ավել թայմ ատանում, այդ ստուգման աշխատանք չեմ անում, ստացվեց, որ պայմանավորվում ենք բլոկում, ահա տեսանելության տիրույթը, աշխատում ենք եւ դուրս ենք եկել, եթե ես 0 օբյեկտները նայում եմ որևէ տեղ, ստացվում է, որ ես 0-1 նու պայմանավորվենք երրորդ անգամ, նու սենց ասենք սերունդները սենց են առաջանում, ես ենթադրեցի, գիտեք, դրա համար թռա տեղ, որ
Garbage collector-ը գալիս է սկզբի զրոներին է նայում, հետո անտեր տերեր է շարկումա, որը դիմացել է մեկ ա սարկում, մյուս անգամ գալիս է զրոներին նանում, հետո մեկ է նանում, ով դիմացել է սարկումա երկուս ու վիկսված տենց մնումա, այսինքը երեքին էր միշտ նայումա, բայց էս սերունդից էս սերուտ, էս կասկադը, ներոնային ցանցերում կաս, սիրում բանկա, էլ էս կասկադը ստացվեց, էս կասկադի անցումը չի կատարի, երևի պրեսպետրոնա կոչում, ոնց որ վերջը դիպ լեռնինգի հիմքն է այդ ցանցերը, տեսեք, էս անցումը չի կատարի, եթե ստեղ բավարարվել է, օքեյ է, ռամը, եթե ստեղ չի բավարարվել, անցնում է մեկերի, այսպես ասած ժարգուն ասեմ, ջանին անգնում, ուզում աստեղ սպանություններ կատարի, եթե ստեղ էլ չի լում, անցնում աստրա հետևից, ու ինչ որ մի ռամի ստատուսով մեզ տալիս է, դե շարունակեք էլի, չեք դիմանում, ուրեմը էրորի տակ ենք, ահա 0-1-2 տեխնոլոգիան, եկեք սևով գրեմ, գրիչներս վերջացած, 0-1-2 տեխնոլոգիան ունի բարիերային անցման տեխնոլոգիա, սա էլ եմ ասում, ցանցերում, դե մի քիչ քան գիտեք, ես չգիտեմ, ես էլ առանձնապես չեմ փայլում, ստոպ, ինչ էի ուզում ասեմ, որ այս բարիերը անցնելուց ինքը սկզբից գալիս է, ինչու երկուսներին չի նայում, որովհետև իմ ստուգարքի կամ իմ զաչոտնիկի նայելու քննական մեթոդն աշխատում, այն ծրագիրը, այն օբյեկտը, որը երկուս է, հավանականությունը մեծ է, որ ինքը մեկ է մնում, այսինքն երկարակյաց օբյեկտները միևնույն է, իրանք երկար էլ կմնան, տենց էվրիստիկա, ասա բացարձակ էվրիստիկա, մարդկային ծրագրավորող մարդու փորձի ինտուիտիվ հիմքի վրա է ասա, սա չկա բացատրություն, գուցե մաթեմատիկական ֆորմուլա լինի, չեմ մանում, հնարավոր է հանել, բայց այդ մաթեմատիկա չենք օգտագործի, այսինքն ստացվեց, որ ամենասկզբից ես գալիս եմ զրոների վրա եմ ընկնում, կասկադը աշխատում է, եթե կասկադը չլի իմաստ չունի, սա իմ հարցներ առաջի, ընկնում է զրոների վրա, և եթե բավարարվեց, ինքը մեկ երկուսին չի էլ նայմ, սնանք անտեր, տեր, նստած են ոչ մեկ իրու, գնում է իրագործին, որտև թայմը ստեղ շատ լուրջ գործողություն է, բացի որ ինքը թերթա, ուրեմն ստացվեց, որ ընկնելով ստեղ, այս ֆիլոսոֆիան պահում է, այսինքն եզրակացություն, արդեն դուք ճիշտ եք դուրս գալիս, այն սերունդը, որը կարճ կյանք ունի, հավանականությունը մեծ է, ասենք 0-1-0-2, բանա, հավանականությունը մեծ է, որ ինքը հենց հիմա անտերա, և իրա ջնջել ինձ համար առել ռացիոնալ է, թայմի տեսակետից կարճ կտևի, և հաջորդը մեկ սերունդները և երկու սերունդները, այսպիսի ֆիլոսոֆիա իմ զաչոտնիկի օրինակից են վերցնում, ստատիստիկան, անցյալը, եթե դու մի անգամ դիմացել ես, այսինքն կարծր հավանականություն ես, եթե դու բարձր ես ստացել, ապա ես ելնելով այդ ստատիստիկայից, ես էլ ա ստատիստիկա մաքուր, այդպիսի անցում կա, շատ լավ, մենք սերունդների հարցը լուծեցինք, ֆիլոսոֆիան բացատրեցի, ինչ գրած է, այստեղ ինչ գրած է, չեմ նայում, ինձ ուղղորդում է, բայց եւ այլն, եւ ոչի բան չկա, խնդրեմ, եկեք սրա մասին ես գծագիրը մի հատ նայենք ու գնանք առաջ, ինչ է ստեղ ստացվում, ունեմ, նու պայմանավորվենք, գծագիրը վատ չի գրած, արդեն ասել եմ, բայց եւ այնպես մի հատ էստեղ կրկնենք, GSM process-ը անում 5 հատ օբյեկտ, այստեղ 0-1-2 սերունդը նշված չի, այստեղ refresh-ի խտացման տեխնոլոգիաներն է, այսինքն մենք փորձում ենք refresh անել, այսինքն մոտիկացնել բանի RAM-ի տեսակետից, ես սրա օգուտ այդքան չեմ զգում, որտեվ defragmentation usual այդքան RAM-ում դերախաղում, վերջը, երևի բանեմ, RAID-ներում է պետ գալիս, collection-ներում կաված, վերջը, խտացնել ամեն դեպքում լավ բան է, ինքը հիշողության հաջորդ հասցեում է գտնվում, օքեյ, ինչ է FMR սերունդներ, տեսնենք սա ովքեր են, FMR սերունդները լարժ բան է, ասեմ ինչու, զուգեր ծրագրավորում տեսակետից է նաև լուրջ, ծրագիրը ընդհատելու տեսակետից է լուրջ, և եկեք կարդանք էլի, ուղղակի կարդանք, կբացատրեմ, բայց ստեղ չկա զաչոտնիկի օրինակ, կարող էլ լինի, չգիտեմ, 0-1 սերունդը պայմանավորվում ենք FMR ակոչում, անուննա, չգիտեմ որտեղից հեկե, տարբերում են երկրորդ սերունդից, երկրորդ նախադասությունը, եկեք կարդամ ուղղակի, որտեղ տենց բանանցել եմ, FMR սերունդերի դիտարկումը կատարում է առանձին հոսքով, այսինքն ստեղ գրում է parallel programming-ի տեխնոլոգիա, եթե parallel programming-ի տեխնոլոգիան չլիներ, մեկա հոսք լիներ, մենք դեթ ֆիլոսոֆիան անցնելու ենք, էլի մի տենց երկարացնելու եմ երևի, բայց հիմք եմ գցելու մի անգամ և հավերժ ձևով, էլի, մի անգամ ու հավերժ,
մոտավորապես տենց։ Նու կլասիկան տես պետի լինի, կլասիկի մտքեր։ Տեսեք, առանձին հոսքով եւ դա դաթարեցում է նրանց օբյեկտների աշխատանքը։ Սա շատ լուրջ բան է, գիտեք, այդտեղ նույնիսկ չեմ դաթարացվում, պատկերացնում եք։ FMR սերունդները, ուրեմն, դիտարկումը առանձին հոսքով է, GIS-ին վերցնում է եւ արդեն ծրագրի այն մասը, որ այդ օբյեկտներով է զբաղված, բանա տալիս, սլիփ չի տրվում, էլի սուսպենդ է տրվում, այսինքն կանգնում է։ Շատ լավ։ Միաժամանակ երկրորդ սենդի օբյեկտների աշխատանքը շարունակվում է։ Ահա երկաշտյանային անցում է գալ FMR-ը եւ երկրորդ սերնդի օբյեկտները գտնում են զուգահեռության տեսակետից առանձին հոսքերի մեջ։ Հոսք կանցնենք, հոսքի ֆիլոսոֆիան մենք անպայման պետք է տրանտան տեխնոլոգիայա, սին մաքուր բռնումա տեխնոլոգիան չի լինի։ Ինչ որ .net-ից հետո, չգիտեմ, մցում է ֆոնային հոսքի գաղափար, ընդհանրապես ասինխրոն պրոգրամինգ առաջացել է 2010-ին։ Իհեք մոռացել եմ ասեմ, իմ սայթում ասինխրոն պրոգրամինգը հատուկ դրած է մի բաժին, ամբողջությամբ վիդեոն կա։ Ինչ որ մի օր պետք է եղել, դրել եմ եւ ես իշքան գիտեմ շատ պրոֆեսիոնալներ եղել է, հետադարձ կապով ասել են, որ շատ ուրիշ օգնել է։ Ենթադրաբար եկա մեկը, մենք դրա մոտով կանցնենք եւ նույնը չի լինի։ Իմ ավելի զարգացած են, քան 3 տարի առաջվա վիդեո։ Տեսեք, ֆոնային հոսքով կլինի, սա լուրջ աշխատանք, ասինխրոն պրոգրամինգը 10 թվին դուս եկա որպես անոն, ասինխրոն wait-ի մասին է խոսքը։ Եվ երևի իրար հետ էլ դուրս եկան, երևի, որ նշանակում է FMR սերունդի օբյեկտ աշխատանքը ընդանում է ֆոնային հոսքում։ Վերջը ասինխրոն է, այսինքն ասինխրոն wait-ով է աշխատում, որը մի քիչ տարբերվում է, եթե ոչ շատ ավելի, ֆիլոսոֆիա ունի, դա բացատրելը համարյա շատ դժվար է։ Ես դրան կհասնեմ, ես ասինխրոն wait-ը ունեմ, լավ պատրաստվել եմ եւ լավ եմ ներկայացնեմ։ Կտեսնենք, երևի կիմանաք, ձեր իմացածը ուղղակի կզարգացնեք։ Ուրեմն, երբ կատարում է համար երկրորդ սերնդի հավաքրման աշխատանքն է, տեսեք, երբ որ անցնում ենք երկրորդ սերնդին, FMR սերունդները արդեն մտնում են սինխրոն wait, այտենց անում դնենք էլի ֆոնային հոսք, ասինխրոն պրոգրամի կարող էլ չի, բայց ենթադրում եմ։ Ու կսկսի աշխատել։ Այսինքն, երբ մենք անցնում ենք երկրորդին, ֆոնային հոսք է բացվում եւ առաջի երկու սերունդները սկսում են շարունակվել։ Այլ խոսքով, այսպես սկսած զուգահեռ աշխատում է կամ 01-ը, սա ես եմ ենթադրում։ Եթե մաքրվում է երկրորդ սերունդը կամ զուգահեռ աշխատում է երկրորդ սերունդը, եթե մաքրվում է, նո սա բնական է ենթադրություն է, այսինքն եզրակացություն է, ենթադրություն չի։ So, սա մի հատ հետաքրքիր մոդել է, որը ճշտությունը ժամանակ առ ժամանակ նույնիսկ Microsoft-ն է փոխում ֆիլոսոֆիան, կորից նարում եմ այս ֆրեյմվորքի կորի ձեռը կրակնեմ անգեր։ Եսո դու կտեսնեք, որ կորով ինչ խնդիրներ ունենք։ Կոր սովորելը, կորի ֆիլոսոֆիան տվել են, բայց կորը դետալիրովկայով է Երևանում։ Դուք դեստրուկտորի վրա կտեսնեք, որ անհասկանալի մի հատ միջոցառում կլինի, որի պատասխանը ես չունեմ, դեստրուկտորի աշխատանքը։ Okay, so մենք FMR սերունդները սահմանեցինք, ֆոնային ացրեցինք, զուգահեռ ացրեցինք, ստեսյուն ասեցինք, գնացինք։